Lazerային վիրահատությունները կատարում են կարճատեսության, հեռատեսության, աստիգմատիզմի դեպքում մինուս 1-ից մինչև մինուս 15, մինուս 5 և պլուս 5 աստիգմատիզմները և հեռատեսությունները պլուս 4, պլուս 5 կարող ենք հեռացնել։ Եղջերաթաղանթը ունի հատուկ կորություն և հաստություն և պատկերը բեկվելով կարճատեսի դեպքում չի հասնում ցանցաթաղանթին, հեռատեսի դեպքով անցնում է ցանցաթաղանթից ետևի մաս։ Ուրեմն եղջերաթաղանթը գոլորշացնելով լազերի օգնությամբ մենք պատկերը մոդելավորում ենք և հասցնում ենք ցանցաթաղանթին։ Նույնը կատարվում է աստիգմատիզմի ժամանակ, եթե թեք է և առաջ վերում ենք արդեն հաստատվում է։ Ուրեմն կա 3 տեսակի վիրահատություն էքսիմեր լազերային, ուրեմն եղջերաթաղանթը, որի մասին խոսեցինք, սա է, հա, մենք այստեղ խոսեցինք, եղջերաթաղանթի հաստությունից մենք գոլորշացնում ենք ավելորդ մասը, գոլորշացվում է վարդագույն մասից, կապ երկեի մեթոդ, որի ժամանակ մենք գոլորշացնելու համար հասնում ենք մակերեսից դեպի այս վարդագույնը, բամբակով հեռացնում ենք վրայի շերտը, գոլորշացնում ենք, տեղադրում ենք կոնտակտային ոսպնյակ, զրոյական, որը հեռացվում է 4 օր հետո, երբ որ եղջերաթաղանթի էպիթելը արդեն վերականգնվում է։ Երկրորդ տարբերակը կոչվում է լեյսիկ, կատարվում է կտրվածք, բացվում է շերտը, գոլորշացվում է նույն մասից և տեղադրվում է լաթը իր տեղ և վերականգնվում է 1 օր հետո։ Եվ կա երրորդ տարբերակը, որը կոչվում է ֆեմտովարկյանային էքսիմեր լազերային շտկում, որը հեռացվում է նաև այստեղից, ուղղակի կտրվածքը արվում է նույնպես լազերային դանակով, եթե եղջերաթաղանթը բարակ է, ստեղծվել է հատուկ դրա համար, այդ դեպքում արդեն կատարվում է այստեղից կտրվածք լազերային դանակով, նույնպես բացվում է, գոլորշացվում ու տեղադրվում։ Հնարավոր է անել այն տարիքից, երբ որ մենք համոզված ենք, որ կարճատեսության աճը դադարել է։ Հիմնականում աղջիկների մոտ դա 18-19-20 տարեկանում է լինում, եթե մենք ունենք նախորդ տվյալները, 1 տարվա ընթացքում չվատացած, տղաների մոտ 20-21, եթե նորից էլի ունենք նախորդ տարիների տվյալները։ Բայց երբեմն հիվանդ է ինքը ենթադրելով, որ վատացել է տեսողությունը, ասում է, որ աճ ունի, սակայն դա կարող է կապված լինել այդ նույն համակարգիչների հետ, և ունենանք ուղղակի ոսպնյակի լարվածություն, որը արհեստականորեն կարճատեսության ավելի բարձր նիշ է ցույց տալիս։ Այդ դեպքում կատարվում է բիբիլայնացում և մենք արդեն տեսնում ենք ռեալ թվերը, որոնք հիմնականում այդ տարիքում չեն աճում։ Մենք կատարում ենք 20 տարի արդեն այդ վիրահատությունները, մենք ունենք մեր անձնական փորձը, նրանք տարիների հետ իրենց արդյունքը չեն նվազում, քանի որ իրենք նախապես կանխատեսելի են, հաշվարկվելի և ապահով։ Նախքան վիրահատությունը մենք դնում ենք ապակի, ինչ որ տեսավ հիվանդ այդ ապակիով, ինքը կունենա վիրահատությունից հետո։ Հիմնականում տեսնում են 100%, կարող են լինել դեպքեր, որոնք մենք հիվանդին ասում ենք, գիտեք, ձեր աչքը ունի ծուլություն և դուք կտեսնեք օրինակ 50%, բայց դա ձեր մաքսիմումն է և ակնոցով և լինզայով կտեսնեք այդքան, և մեծ հաճույքով հիվանդ իհարկե համաձայնվում է։ Տարիների հետ իհարկե կարող են լինել տարիքային փոփոխություններ, որոնք սպասվում են արդեն բոլոր սովորական մարդկանց։ Տարիքային, ասենք, կարող է լինել նույն կատարակտան, նույն գլաուկոման, ոչ կապված էքսիմեր լազերային վիրահատությունների հետ։ Մի քիչ անհամեստ չհնչի, բայց կարող եմ ասել, կան երկրներ, որոնց մենք մի փոքր ավելի կարող ենք նաև այսպես նրանք կարող են մեզ զիջել, որովհետև մենք աշխատում ենք վերջին սարքավորումներով, գերմանական, ամերիկյան, և բացի դրանից մենք պարտադիր համընթաց ժամանակին և համահունչ բոլոր փոփոխություններին պարտավոր ենք փոփոխել մեր գործիքները, սարքերը, և անկախ մեր ցանկությունից 2-3 տարին մեկ ֆիրմաները, որոնց հետ մենք աշխատում ենք, նրանք նույնպես պարտադրում են անել այդ փոփոխությունները, անկախ մեր ցանկությունից։ Իհարկե կան հակացություններ վիրահատության համար, առաջինը դա կերատոկոնուս հիվանդությունն է, որի մասին խոսեցինք, շատ դեպքերում ունի թաքնված շրջաններ և ունի նենք կողմ, և հիվանդը հնարավոր է չգիտակցելով, որ ունի հիվանդություն կերատոկոնուս, դիմում է աչքի լազերային վիրահատության համար։
Իհարկե կան լայնածավալ ստուգումներ, մենք կատարում ենք եւ պարզում ենք, որ կա հակացում։ Այդ դեպքում հիվանդին տեղեկացնում ենք, որ ձեզ պիտի արվի մեկ ուրիշ վիրահատություն, կոչվում է cross-linking, որպիսի կերատոկոնուսը կանխենք։ Այդ դեպքում արդեն էքսիմեր լազերային վիրահատություն չի կարելի կատարել։ Կարող է լինել գլաուկոմա, կատարակտա, դրանց դեպքում նույնպես չի կատարվում, կերացիտների դեպքում չի կատարվում, օնկոլոգիական անամնեզի դեպքում չի կատարվում, հղիության շրջանում չի կատարվում։ Սակայն կարող եմ ասել, որ հղիությունից հետո, երբ որ բալիկը արդեն ծնվել է, կերակրում է մայրը վերջացնում, մենք կարող ենք վիրահատել, մի քանի ամսից կարող է լինել նորից հղիություն, և կինը կարող է ծննդաբերել ինքնուրույն։ Ես այդ հարցին կուզենամ անդրադառնամ, որովհետև շատ դեպքում խեղված կարծիք կա, որ պարտադիր վիրահատությունից հետո պիտի ունենան կեսարյան հատումով։ Նման հարց կանգնած չէ։ Ուրեմն, եթե անձը կրում է ակնոց կամ լինզա այս դիմացի մասում, իր ակնահատակը մնում է նույնը նաև վիրահատությունից հետո։ Մենք վիրահատում ենք եղջերաթաղանթը, իսկ ցանցաթաղանթը միշտ մնում է հիվանդի հետ։ Ուրեմն, եթե կա խնդիր, անկախ նրանից վիրահատված է, թե չէ, պիտի ունենա կեսարյան հատումով, և հակառակը մեր հիվանդների 80%-ը ունենում են, ծննդաբերում են արդեն իրենց ուժերով, լազերային վիրահատությունից հետո։ Չէ, բացարձակ ցավով չէ, տեղային կաթիլներով հիվանդները տեսնում են, մենք անգամ ունենք կալիդասկոպ ցույց ենք տալիս հիվանդին, որ ինքը հասկանա ինչ զգացողություն պիտի ունենա, ինքը տեսնում է գույնավոր լույսեր, երաշտություն է, մենք զրուցում ենք, իրենց ոտքով գնում են տուն, և արդեն հենց վիրահատությունից մի անգամից հետո մաքսիմալ կարող են տեսնել մոտ 80-90%։ Վիրահատությունը տևում է 20 վայրկյան լազերային գործողությունը, դա մաքսիմալն է, ասենք մինուս 10-ի դեպքում մոտ 20 վայրկյան, մինուս 3-ի դեպքում մոտ 3-4 վայրկյանի սահմանում, ընդհանուր 10 րոպե է տևում։ Հիվանդը դիմում է, անցնում է լայնածավալ ստուգումներ, դրա համար հարկավոր է 1-2 ժամ, բիբ ենք լայնացնում, անում ենք 10 տեսակի ստուգում, լայն բվով, նեղ բվով, ու եթե հակացություններ չկան, մոտակա մի քանի օրվա ընթացքում կարելի կատարել վիրահատությունը, կարելի է հիմնվելով այդ տվյալների վրա կատարել 2-3 ամիս հետո։ Գալիս են վիրահատության, հաց կերած, գլուխը լվացած և արևային ակնոցով, քանի որ վիրահատությունից հետո 1-2 օր ցանկալի է դնել այդ ակնոցները, ուղղակի որպեսզի իրենք չտրորեն, չքաշքշեն և չվնասեն իրենց աչքերը։